Միջավայրից փախչելու, տապն ու գործնական մտքերը մոռանալու համար հրավիրում ենք դրախտային Լոռու գողտրիկ անկյուններից մեկը՝ Ստեփանավան Ալեա հյուրանոց, ստեղծելու գունեղ տրամադրությամբ և հաճելի մթնոլորտով թանկ տպավորություններ։ Շրջապատված գեղեցիկ բնությամբ ու հարուստ բուսականությամբ, Ալեա հյուրանոցը յուրահատուկ մի արահետ է դեպի հանգստի տաք մթնոլորտի ու վառ զգացողությունների տնակ։ Այստեղ կարելի է հիրավի վայելել հանգիստը՝ գտնվելով բնության հենց սրտում և չկորցնելով հարմարավետության զգացումը։ Եվրոպական չափանիշներին համապատասխան Ալեա հյուրանոցում առկա են բոլոր պայմանները լիարժեք վայելքի համար։ Հարմարավետ սենյակները, հագեցած անհրաժեշտ բոլոր պարագաներով, մտածված են այնպես, որ յուրաքանչյուր բնակչի մոտ տան տպավորություն ստեղծվի։ Իսկ անձնակազմի հյուրընկալ, չափազանց բարեհամբույր ու ջերմ վերաբերմունքի շնորհիվ հյուրանոցը դառնում է հարազատ մի վայր, ուր վերադառնալը միշտ հաճելի է։ Համարների պատշգամբներից, որտեղ կարելի է մեծագույն հաճույքով վայելել մեկ գավաթ սուրճը, բացվում է Ստեփանավանյան գունապնակը, որը բացի հեռվից վայելելուց կարելի է նաև այցելել, քանի որ հյուրանոցի կողմից կազմակերպվում են խմբային էքսկուրսիաներ դեպի Լոռու տեսարժան վայրերը։ Հաճելի ժամանցի հրաշալի միջոցներից մեկն էլ արևից պաշտպանված գեղեցիկ լողավազանն է և շոգեբաղնիքը, լիցքաթափվելու և թարմանալու լավագույն հնարավորությամբ։ Հայկական և եվրոպական խոհանոցի համեղագույն ուտեստները, որոնցում առանձնահատուկ տեղ է տրվում սեփական ֆերմաներից ստացվող էկո սննդին, կհիացնեն թարմությամբ, բազմազանությամբ և տնական համով։ Իսկ երեկոյան մեկ գավաթ գինու շուրջ Ալեայում միահյուսվում են ջերմ զրույցներն ու հիասքանչ տրամադրությունը։ Հյուրանոցի բակում սլացիկ եղևնիների շղարշի ներքո հաճախ են կազմակերպվում բացօթյա խնջույքներ։ Ուրախ երգն ու պարը համեմվում են Լոռվա պարզ ու մաքուր մթնոլորտով։ Եղևնիներից եկող հաճելի բուրմունքը, տաք մթնոլորտը, էսթետիկ տեսարանները համադրված հարմարավետ համարներով, համեղ ու որակյալ սնունդով ստեղծում են բնությանը մոտ լինելու և հարմարավետության իրական ներդաշնակություն։ Ամրագրումները կարող եք կատարել նաև սոցփաթեթի շրջանակներում։ Ալեա հյուրանոցը հիանալի ընտրություն է ինչպես ընտանեկան, այնպես էլ գործնական ու ընկերական հանգստի համար։ Այս առանձնահատուկ տաք անկյունում միշտ սիրով և մեծ ուրախությամբ պատրաստ են հյուրընկալել յուրաքանչյուր այցելուի։